Պարոն Մանդրիկյան, բարևձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Մենք մի քանի հարցերի շուրջ զրուցենք, քանի որ արդեն հայտնի դարձավ պաշտոնապես, որ սեպտեմբերի 17-ին Երևանի ավականո ընտրություններն են սպասում, գնալով կթեժանա իրավիճակը, նախ սկսենք նրանից, թե ինչ որոշում ունեք դուք և բարգավաճ Հայաստան կուսակցությունը, արդյոք մասնակցություն ունենալու եք Երևանի ավականո ընտրություններին։ Շնորհակալություն հրավերի համար։ Կուսակցությունում քննարկումները պարոն Ծառուկյանի գլխավորությամբ ակտիվ շարունակվում են։ Պարոն Ծառուկյանը հանդիպում է տարածքային գրասենյակների ղեկավարների հետ, կուսակցության ակտիվի հետ և մասնակցելու կամ չմասնակցելու հետ կապված առաջիկայում կլինի հայտարարություն, պաշտոնական հայտարարություն, այսինքն մասնակցում ենք, թե չենք մասնակցում։ Ինչի շուրջ է այսպես երկար քննարկումները ընթանում, թեկնածուների հետ է կապված, մրցակցության հետ է կապված, ինչն է պատճառը, որ դեռևս այս քննարկման փուլում եք, որտեղ մեկ ամիս ընդամենը մնացել է, որ պետք է արդեն սկսվելի քարոզարշավը, ակտիվ գործունեությունը։ Կուսակցությունը ցանկացած ընտրությունների դա կլինի թիմ ընտրություն, թե համապետական ընտրություն, մոտենում է լրջագույն տեսանկյունից և մենք չենք ուզում այնպես անել, մասնակցենք մասնակցելու համար, պետք է նաև քննարկումներ ունենանք, լսենք մեր թիմակից ընկերների, գործընկերների, ուրեմն բարձրաձայնած մտահոգությունները, խնդիրները, առաջարկները, նոր այդ դրանից հետո կատարենք որոշում, որտեղ մեր համար մասնակցությունը դա այնքան որ մասնակցություն չէ, այսինքն եթե մասնակցում ենք, պետք է ունենանք արդյունք։ Այդ իսկ պատճառով ակտիվ հետ, ակտիվ քննարկումներ և աշխատանքներ են տարվում, մնացածը մոտ ապագայում արդեն պարզ կլինի։ Ինչ կարծիքներ կան, պարոն Մանդրիկյան, օրինակ, երբ որ քննարկվում է Երևանի ավականո ընտրությունները, մի հատվածն ասում է արդեն երկը որոշված է, քանի որ իշխանությունը իր ձեռքում վերցրել է ողջ լծակները ու կարելի է ասել, մենք ունենք արդեն քաղաքապետ, իդեմս Տիգրան Ավինյանի, ինչ դիրքորոշում ունեն ձեր կուսակցությունում, ինչ կարծիքներ է քննարկվում։ Տեսեք, թե կուսակցությունում, թե ոչ միայն կուսակցությունում, այլ հանրության հետ էլ նաև շփվելիս, նույն ընկերական շրջապատում, այնպես չէ, որ միանշանակ համոզված են, որ արդեն ելքը որոշված է, նախ մենք պետք է հասկանանք վերջնական մասնակիցների ցուցակները, վերջնական թեկնածուները, ովքեր են լինելու, որովհետև ոնց հասկացա, մեկ տասնյակից ավել կուսակցություններ կամ դաշինքներ են մասնակցելու ընտրություններին և թե ով իհարկե, ինչպես բոլոր ընտրությունների ժամանակ, ֆավորիտ թեկնածու է համարվում իշխանության թեկնածուն, դա նորմալ է, այսինքն չգրված օրենք է, բայց դա նորմալ է, իրականությանը, դա բոլոր տեղերն են այդպես է, սակայն կարծում եմ ծրագիրներ, յուրաքանչյուր կուսակցություն կամ դաշինքներ իրենց նախընտրական ծրագիրները ներկայացնելուց և այդ նախընտրական շրջանի քաղաքարշավի առաջին 7 կամ 1 շաբաթից կամ 10 օրից անց մենք կհասկանանք լիարժեք ով ինչ հնարավորություն ունի և ինչ հնարավորություն ունի տոկոսային աղտանակի։ Օրինակ հարցումներից ենթադրվում է, որ Ավինյանը դեռևս այդ շրջանում է, էլի ամենաֆավորիտների շրջանում է, դուք ընդհանուր ինչ դիրքորոշում ունեք, հանրության հետ մշտապես շփումների մեջ եք, փողոցում քայլելիս, զրուցելիս հանրության հետ, ի՞նչ են ձեզ ասում, օրինակ կամ մեկ այլ ֆավորիտ թեկնածու։ Տեսեք, ներկա պայմանության, այո, բոլորը փաստում են, որ իշխանական թեկնածուն պարոն Ավինյանը ինքը ֆավորիտ դիրքում է և հարցումներով, և դա ոչ միայն Gallup International-ի հարցումներ, այլ հարցումներով նաև, այո, սոցհարցումներով ներկա պահին ինքը առաջի, այսպես ասենք, զբաղեցնում է հորիզոնականը։ Տեսեք, ինչ մենք խնդիր ունենք, հարցումների մեջ նաև շոշափվում է Հայկ Մարությանի անունը, չէ՞, և որոշակի տոկոսային նաև, այսպես ասեմ, առավելություն, տոկոսային այդ առավելության բաղադրիչը այլ թեկնածուների հանդեպ ունի պարոն Մարությանը։ Մենք պետք է դրա համար հասկանանք վերջնական ով է մասնակցում։ Ըստ եթե մենք անցում ենք կատարում Gallup International-ի հարցմանը, պարոն Մարությանը երկրորդ հորիզոնականում էր։ Բայց հնարավոր է պարոն Մարությանը չմասնակցի, և թե ինչպես կբաժանվի իրեն
այսպես հարցման ժամանակ բաժին ընկերձայները մենք չգիտենք։ Դրա համար այս ներկապահին վաղ է շատ խոսել վերջնական արդյունքի մասին, բայց ինչպես նաև ինչպես միշտ ցանկացած ընտրություններում 95% դեպքում ֆավորիտ տեխնացումն է, իշխանական տեխնացումն է։ Հայ մարությանի վերադարձի հետ կապված շատ քննարկումներ է ընթանում։ Մի հատվածն ասում է, որ իշխանությունները մտահոգված են, որովհետև նրա ռեյտինգը բարձր է մնում։ Մի հատվածն ասում է, Հայ մարության ինչ սիրողները շատ են Երևանում, որովհետև իր ասած բոլոր հայտարարությունները մնացել են անկատար եւ այլն։ Ինչ դիրքորոշում ունի ԲՀԿ-ն, ինչ է կարծում արդյոք, քանի որ աշխատել եք նաեւ Հայ մարությանի հետ, ճիշտ է, քաղաքապետ եղած ժամանակահատվածում, ինչ կարծիք ունեք իր մասին որպես քաղաքապետ։ Որպես մարդու, ես որպես Հայկ Մարության անձի հետ կապված ունեմ բավական դրական կարծիք որպես մարդ։ Որպես քաղաքապետ մենք ունեցել ենք բազում անհամաձայնություններ, այսպես ասեմ, ունեցել ենք քաղաքային բանավեճեր, քաղաքական բանավեճեր, անգամ նիստերի դահլիճում ավական ու նիստի ժամանակ կորեկտ չեմ համարի, էթիկայից դուրս կհամարեմ, որ մեկիշոր մեկտաբանություն տամ, քանի որ աշխատել եմ իր հետ նաև միասին, ունեցել ենք բազում ուրեմն անհամաձայնություններ, ունեցել ենք հարցեր, որտեղ մենք գտել ենք եզրեր, դա իշխան Երևան, դա ինչ-որ անձնական հարցեր չի եղել, դա իշխան Երևանցու է եղել։ Այդ իսկ պատճառով շրջանցեմ այս հարցը, լավ քաղաքապետ էր, թե վատ քաղաքապետ էր, թող եթե ինքը մասնակցի, թող որոշեն քաղաքացիները, բայց դժգոհություններ կար, դժգոհությունը եղել է, որ մեկուսացած ինքը ավելի սենց ասեմ ֆլեքսիբլ, ճկուն չի եղել, օրինակ ներդրողների հետ կապված։ Մենք ունեցել ենք այդպես քնթիր, երբ պարոն Ծառուկյանը ներդրումային ՄՆ ծրագրով հանդիպում էր կազմակերպել, ու կարծես այդ հանդիպումը եւ հետագա ներդրումները չէին կայացել այն պատճառով, որ պարոն Մարությանը ոչ պրոտոկոլային դրսևորել, այսինքն իր հետ խնդիրը, իր խնդիրը եղել է այսպես հարաբերությունների ճկունության, բացակայության մեջ բավականին մեծ խնդիր է եղել, որտեղ տեսեք Երևան քաղաքը դա ոչ միայն պետք է զարգանայի հաշիվ, հա, պետական կամ աջակցության կամ իր հավաքագրած եկամուտների, այլ նաև պետք է սերտ ուրեմն համագործակցություն ունենա տարբեր օտար երկրական, ասենք ներդրումային ծրագրեր հետ կամ ինչ որ ասենք անհատների հետ, ովքեր ունեն ներդրումային ծրագիր Երևան քաղաքում եւ տարբեր ոլորտներում հնարավոր է ունենանք առաջընթացներ։ Կարծես իր պաշտոնավարման օրոք այդ խնդիրը եղել է։ Իսկ ես չեմ հիշում մի տենց ներդրումային ծրագիր, ես պայն ուզում եմ ձեզ հետ զրույցի ժամանակ մտաբերեմ, բայց չեմ հիշում տենց մի ներդրումային ծրագիր, որ իր օրեք ներվել է Հայաստան եւ օրինակ դա կիրառվել է, տենց ասեմ, չկա, մենք խոսում ենք իր օրոք անգամ նախկին ժամանակախավոր ճարտարապետ պարոն Մեշյանը տենց էսկիզներ ուներ ցույց է տալ այդ ճոպանուղին, որ պետք է մասիվով կոմիտասով իշներ, բայց սակայն մնաց նույն, օրինակ պարոն Մեշյանը ցույց է տալի էստակադարում կինոհայրենիքի հարևանությամբ այդ մակետը, կար անգամ մամուլն էլ տպագրեց, բայց դա չեղավ։ Տեսեք հարցեր, հարցեր ենք մենք բարձացրել, հիմա ես ուզում եմ համեմատականներ տամ, հարցեր ենք մենք բարձացրել, օրինակ Երևան քաղաքում տեսնենք, հա, փողոցներում, խաչմերուկներում, այդ որ գլուխը բարձրացնում ենք դեպի երկինք, տեսնենք այդ սարդոստայները, մալուխների, ու չգիտես այդ մալուխը ուր ա գնում, ու մալուխնա, ինչա, այդ հարցը երկու անգամ բարձրացանել ենք, այն ժամանակ լուծում չի ստացել, մոտ երկու թե երեք ամիս առաջ կոմից բարձրացանվել է ավականիստի ժամանակ եւ տեղեկացել են, որ անմիջապես օրեր անց արդեն սկսել են Ամիրյան փողոցում մալուխների այդ ապամոնտաժումը եւ նոր ուղով, այսինքն ստորգետնյա մոնտաժի այն աշխատանքները։ Ուզում ասեմ, ինչու պետք է Երևանցին ինչի հայտարարության։ Դե գիտեք, տարբեր են մարդկանց մոտեցումները, տարբեր են մարդկանց հիմնավորումները, դրա համար թող այն համար, որ իշխանության ներկա
Գուցե դուք պան Խաժակյանի հետ մասնակցեք հենց այս ընտրություններին, որքանով է իրական այս տեղեկությունը ու գուցե ընդունել եք պան Խաժակյանի առաջարկը հենց իր հետ մասնակցելու ընտրություններին? Նախ սկսեմ նկարի այդ պատմությունից, նախ գաղտնի հանդիպումը չեն ունենում հենց փողոցում գտնվող սրճարանում, բացօթյա պայմաններում. Պարոն Խաժակյանի հետ աշխատում ենք 5 տարի, ունենք ընկերական հարաբերություններ, ունենք փոխադարձ հարգանք, եւ այդ ընկերական հանդիպումը նամանավանդ, եթե ժամանակ ենք ունենում թե պարոն Խաժակյանը, թե ես, թե նաեւ այդ օրը մեր հետ Մարկոսներ Հարությունյան, դա լինում է բավականին, ասենք, հաճախ, բայց դա ընկերական շփում է։ Իհարկե, պարոն Խաժակյանի մենք պլաններից եւ առաջիկա քայլերից, անելիքներից կաջատեղյակ ենք և ողջունում ենք, որ ինքը այսպես տանձնում է լուսավոր Հայաստան ուսակցության։ Առաջարկություն ունենք իրենից մասնակցելու։ Մենք հնարկել ենք, մենք ունենք ուսակցություն, որը պետք է այդին դիրքորոշումը, նաև մամուլում հեղավ, որ ԲՀԿ-ի հետ կգնա Դաշինքով, մեր ուսակցությունը տարիների, արդեն գրեթե 20 տարի ուրեմն կայացած կուսակցություն է և ցանկացած ընտրություն, նաև եթե հետադարձ հայացք նետենք անցյալին, կտեսնեք, որ բոլոր ընտրություններում մասնակցել ենք մեր օրակարգով, մեր թեկնածուով։ Դաշինքը բացառում եք, այսինքն մենք երբևիցե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը դաշինքով ընտրության չի մասնակցել, մասնակցել է միայնակ իր քաղաքական թիմի հետ միասին, իր քաղաքական լիդերը գլխավորությամբ։ Սա ողջ պատմությունն է։ Իսկ ամփոփելով, հա, մեր զրույցը կարելի ասել, եթե Հայկ Մարությունյանը չի առաջացվում Երևանի քաղաքապետի ընտրություններում, երկն արդեն որոշված է, Տիգրան Ավինյանը արդեն Երևանի քաղաքապետի քաղաքապետն է, կարելի է դա ենթադրել, որ առաջիկան հենց այդպես է լինելու, եթե չլինի Մարությանի թեկնածությունը։ Շատ դժվար հարց եք տալիս անկեղծ։ Միգուցե այո, որտեվ այն, որ մենք տեսնում ենք թեկնածուների, այն թեկնածուներին, որ մենք տեսնում ենք այս պահին, ովքեր ռեալ, հա, այսպես ասեմ, մասնակցում են, ես կարծում եմ, նրանց մեջ չկա մի թեկնածու, որը ֆավորիտ կգտնվի իշխանական թեկնածուի պարոն Ավինյանի նկատմամբ, այսինքն ներկայիս առաջադրված թեկնածուների հանդեպ, ովքեր ռեալ առաջադրված են, եւ մենք գիտենք, մասնակցում ենք, պարոն Ավինյանը ունի բացարձակ մեծամասնություն։ Բացարձակ։